Հայաստանի պարլամենտի առաջին դեմքերը Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքում բարձրացնում են Սիրիայում թուրքերի ձեռքով ռուսական Su-24 օդանավի խոցման խնդիրը։ Ռուսաստանի Դաշնային ժողովի պետդումայի նախագահ Սերգեյ Նարիշկինի հետ հանդիպմանը Էդուարդ Շարմազանովը ընդգծել է, որ դա նշանակում է աջակցել ահաբեկիչներին։ Շարմազանովը հիշեցրել է Թուրքիայի փոքր եղբայր Ադրբեջանը անցած տարի խոցել էր Ադրբեջանի օթային տարածքից դուրս ընթացող հայկական ուղաթիռը։ Նրա խոսքով նման ծանրագույն հանցանքները չեն կարող անպատիժ մնալ։ Սերգեյ Նարիշկինը զգուշացրել է, Թուրքիայի քաղաքական իշխանությունը զղջալու է իր գործած ծանրագույն հանցագործության համար։ Նարիշկինի բնութագրմամբ թիկունքից հարվածում են միայն վախկոտները։ Թուրքիայի թեման շարունակվել է նաև ցեղասպանության ենթատեքստում։ Հայաստանը ողջունում է Դումայում շրջանառության մեջ դրված եւ հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի ընդունումը։ Սերգեյ Նարիշկինը արձանագրել է, որ անցյալի մեղքերը, ոչիրները ու հանցանքները պետք է դատապարտվեն։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդի նիստն ընդունել է Էդուարդ Շարմազանովի զեկույցը, որը նվիրված էր հապկում Հայաստանի եկող տարվա նախագահության առաջնահերթություններին։ ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստն էլ քննարկել է Մատենադարանի տնօրեն Հրաչյա Թամրազյանին Չինգիզ Այտմատովի անվան մրցանակ շնորհելու հարցը։ Լիլիթ Ասլանյան, ժամը դրատվական։